Այս օրերին լրանում է 1921 թվականի մարտին կնքված Լենին Քեմալ ռուս-թուրքական եղբայրության և բարեկամության պայմանագրի 100-ամյա տարելիցը։ Ըստ էության, այս պայմանագրի կնքումը հանդիսանում է 1915-1923 թվականների համաշխարհային պատմության մեծագույն հանցագործություններից մեկի հայոց մեծ ցեղասպանության կարևորագույն փուլերից մեկը։ Սույն պայմանագրով, որը բանակցվել է շուրջ 1 տարի տևող Մոսկվայի ռուս-թուրքական երկու կոնֆերանսների ընթացքում, Ռուսաստանի բոլշևիկյան կառավարության կողմից Թուրքիային նվիրաբերվեց Հայաստանի Հանրապետության օրինական տարածքի ուղիղ կեսը, շուրջ 30,000 քառակուսի կիլոմետր, ներառյալ մեր ինքնության հավերժության խորհրդանիշ հանդիսացող Մասիսարը։ Այդ բանակցությունների արդյունքում խորհրդային Ռուսաստանը 1920-1923-22 թվականներին Աթաթուրքին ուղարկեց այդ ժամանակվա թուրքական ռազմական բյուջեի կրկնակի չափի ֆինանսական օգնություն ոսկիով։ Մատակարարվեցին տասնյակ հազարավոր հրացաններ, գնդացիրներ, գնդակների արտադրության գործարաններ, մարտանավեր և այլ նյութեր։ Այս զինամթերքը օգտագործվեց Հայաստանի Հանրապետության և Անտանտի բանակների դեմ թուրքական կողմի ձեռնարկած հարձակումների ընթացքում, որի արդյունքում առաջին համաշխարհայինում խայտառակ պարտություն կրած թուրքական կողմը կարողացավ փրկվել անխուսափելի տրոհումից և հաջողեց ռուս-թուրքական միացյալ հարձակման շնորհիվ կապիտուլյացիայի ենթարկել Հայաստանի առաջին հանրապետությունը։ Միջազգային իրավունքի փորձագիտական վերլուծությունը վաղուց ի վեր ապացուցել է Լենին-Աթաթուրք պայմանագրի անօրինական և անվավեր կարգավիճակը։ Կնքող կողմերը կնքման պահին չեն ունեցել միջազգայինորեն ճանաչված կարգավիճակ։ Մոսկվայի պայմանագիրը կնքվել է միջազգային իրավունքի դարերի վեր գործող պարտադիր և անբեկանելի մի քանի հիմնադրույթների ջուս կոգենս խախտումով, քանի որ պայմանագրերը կարող են վերաբերել միայն պայմանագիրը ստորագրող կողմերին և որևէ պարտավորություն կամ իրավունք չեն ստեղծում պայմանագրին մաս չկազմող երրորդ կողմի համար, առանց վերջինիս համաձայնության։ Մոսկվայի պայմանագիրը չէր կարող որևէ պարտավորություն առաջացնել Հայաստանի Հանրապետության համար, առավել ևս որոշել հայ-թուրքական սահմանը կամ Նախիջևանը որպես պրոտեկտորատ հանձնել Ադրբեջանին։ Ինչպես հայկական ցեղասպանությունը նախադեպ հանդիսացավ Երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ իրագործված հրեշավոր նացիստական զանգվածային հանցագործությունների համար, նույնպես և Մոսկվայի 1921 թվականի ապօրինի թուրք բոլշևիկյան գործարքը նախադեպն է միջազգային իրավունքի մեկ ուրիշ աղաղակող և անօրինական Մոլոտով-Ռիբենտրոպ գործարքի։ 1945-46 թվականներին Նյուրնբերգյան դատաբարության ընթացքում նացիստական հանցագործությունները դատապարտվեցին։ Ռուսաստանը խորհրդային փլուզումից հետո 1900-ականների վերջում, 1989 թվականին պաշտոնապես դատապարտեց Մոլոտով-Ռիբենտրոպ պակտը, իսկ 2009 թվականին ԵԱԽԿ խորհրդանական վեհաժողովը ընդունեց Վիլնյուսյան հայտարարագիր, որտեղ բոլշևիկյան հանցագործությունները հավասարեցվեցին նացիստականներին և կրկին դատապարտվեց Մոլոտով-Ռիբենտրոպ պակտը որպես երկրորդ համաշխարհային պատերազմի սանձազերծող պայմանագիր։ Ինչպես վկայում են աշխարհի ավելի քան 50 երկրների բարձրագույն օրենսդիր մարմինների հայոց ցեղասպանությունը դատապարտող որոշումները, որոնցից վերջինը ԱՄՆ կոնգրեսի երկու պալատների անցյալ տարվա որոշումներն էին, աշխարհը հայկական ցեղասպանությունը ընդունելու ճանապարհին է եւ անկասկած Մոսկվայի Լենին-Աթաթուրք պայմանագրին
նույնպես սպասում է Մոլոտով-Ռիբենտրոպ պակտի ճակատագիրը։ Ասվածի լույսի տակ ամենևին զարմանալի չէ, թե ինչու խորհրդային փլուզման տարիներին բոլշևիկյան Ռուսաստանի իրավահաջորդ երկիրը Հայաստանում գտնվող իր 5-րդ Շարասյան միջոցով ամեն ինչ արեց, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը իրեն իրավահաջորդ չհռչակի առաջին հայկական հանրապետության։ Քանի որ սա իր հետ բերելու էր իրավաքաղաքական հետևանքներ հենց Լենին-Աթաթուրք պայմանագրի հետ կապված, ներառյալ Արցախի Հայաստանի Հանրապետության անկախտելի մաս լինելու հանգամանքը։ Հարգելի հայրենակիցներ, այսօր շատերը իրավացիորեն զուգահեռներ են անցկացնում մեր աչքի առաջ ներկայումս ծավալվող հայ ժողովրդի համար բախտորոշ նշանակություն ունեցող իրադարձությունների և անցյալ դարի 20-ականների աղետալի ընթացքի հետ։ Առաջին նմանություն, ինչպես անցյալ դարասկզբին, այնպես էլ հիմա ակնհայտ է ռուս-թուրքական հակաբնական և արևմուտքի դեմ իրականացվող սիրախաղը, որից պարբերաբար միայն ֆաշիստական հրեշներ են ծնվել, ինչպես օրինակ պանթուրքիզմը, որը զանգի զրանգի հեքիաթի հերոսի պես վաղ թե ուշ իր ծնած ծնողներին հոշոտում է, ինչպես որ դա պատահեց երիտ թուրքերի կայսրության, այնպես էլ ցարական ընտանիքի և կայսրության հետ։ Ականջդ կանչի Սողոմոն Տերլերյան և ընկերներ։ Երկրորդ նմանություն, ինչպես անցյալ դարասկզբին, այնպես էլ հիմա այս սիրախաղը խիստ անհրաժեշտ է դարձնում ռուս-թուրքական ցամաքային կապի հաստատումը և ահավասիկ, ինչպես 1920 թվականին Արցախ, Զանգեզուր, Նախիջևան միջանցքը, այնպես էլ այսօր Արցախ, Բեղրու միջանցքը դառնում է հայկական վերահսկողությունից հանելուն ուղղված ռուս-թուրքական միացյալ հարձակման և տնօրինման առարկա։ Դոնալդ Տրամփի նախագահության 4 տարիները այս իմաստով նվեր էին մեր տարածաշրջանի նորագույն բռնապետեր հանդիսացող Էրդողանին և Պուտինին, որոնք հնարավոր դարձրեցին նման զարգացումը և Արցախյան երկրորդ պատերազմը իր հակահայկական միջանկյալ արդյունքներով։ Երրորդ նմանություն, ինչպես անցյալ դարասկզբին, այնպես էլ հիմա ռուսական իշխանությունները հայկական իշխանություններից պահանջում են հրաժարվել արևմուտքի հետ ունեցած բազմավեկտոր դիվանագիտությունից, այն տարբերությամբ, որ ժամանակին Գյորգի Չիչերինն էր Լևոն Շանթի գլխավորած հայկական պատվիրակության առաջարկում հրաժարվել արտաքին քաղաքականություն վարելու ինքնիշխանությունից, հայ-թուրքական վեճի լուծումը հանձնելով Մոսկվայի իրավարարությանը, իսկ հիմա դա անում է Լավրովը։ Ակնհայտ է դառնում, որ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը և կրեմլահպատակ 17+ ընդդիմությունը իրենց հռչակած նոր քաղաքականություններով վաճառում են ինքնիշխանության վերջին մնացորդները, ծառայեցնելով դրանք ընդամենը ռուս-թուրքական սիրախաղի շահերին։ Մնում է միայն հայկական բանակը, որը կարող է դեմ դուրս գալ Մեղրու միջանց կոչվող ռուս-թուրքական ծրագրին։ Հենց սրա համար էլ Հայաստանում գտնվող խորքային չեկիստապետությունը փորձում է չեզոքացնել հայկական բանակի գործոնը, ինչպես դա արվում էր 1920 և 21 թվականներին։ Սա էլ 4-րդ նմանությունը։ Հարգելի հայրենակիցներ, հիմա գանք անցյալ դարասկզբի և մեր օրերի տարբերություններին։ Առաջին տարբերություն, անցյալ դարասկզբին բոլշևիկյան Ռուսաստանը հզորացման ալիքի վրա էր գտնվում, որով իր եռանդի մի մասը փոխանցեց խորտակվող Թուրքիային և փրկեց նրան։ Ներկա աշխարհակարգի միտումները այլ են։ 4-րդ արդյունաբերական հեղափոխության հզորացման ալիքի վրա է Արևմուտքը։ Երկրորդ տարբերություն, անցյալ դարասկզբին բոլշևիկյան Ռուսաստանը ուներ
նոր կայսերապետական գաղափարախոսություն իդեմս կոմունիզմի, որով կարողանում էր մոլորեցնել անգամ Չարենցի պես հանճարների սրտերը։ Ներկայումս Ռուսաստանը ներկայանում է որպես գաղափարապես սնանկ, կայսերական ֆանտոմային ցավերով ապրող, իր նախկին գաղութները վերջնականապես կորցնող ու հարավային Կովկասից հեռացող պետություն։ Երրորդ տարբերություն։ Անցյալ դարասկզբին աշխարհի այն ժամանակվա ամենահզոր գերտերությունը եւ այն ժամանակվա Հայաստանի դաշնակիցը Մեծ Բրիտանիան հոգնած լինելով առաջին համաշխարհային պատերազմից հեռանում էր հարավային Կովկասից։ Իսկ այսօր մեր ժամանակների հզորագույն գերտերությունը ԱՄՆ-ն, ինչպես արտահայտվեց նրա նորանշանակ նախագահ Բայդենը, վերադառնում է աշխարհ, ընդ որում վերադառնում է մեր տարածաշրջան, այդ տարածաշրջանում արկածախնդրությամբ զբաղված երկու բռնակալների Էրդողանի Թուրքիայի եւ Պուտինի Ռուսաստանին կրկնակի զսպան հստակ արտահայտված առաքելությամբ, որը առավել ակնհայտ է Վրաստանի պարագայում, կապված այդ երկրում պետական մտածողություն ունեցող ազգային վերնախավի ուժեղ դիրքերով։ Տարածաշրջանից հեռացողը ի տարբերություն նախորդ դարասկզբի փաստորեն Ռուսաստանն է, որն իր դիրքերը պատրաստ չէ հանձնելու արևմուտքին, բայց պատրաստ է հանձնելու եւ արդեն իսկ հանձնում է Թուրքիային, հրաժարվելով անգամ Լենին-Աթաթուրք պայմանագրով ամրագրված իր ազդեցության ոլորտներից։ Չորրորդ, ի տարբերություն անցյալ դարասկզբի Մեղրու կամ Սյունիքի միջանցքը գնալով ձեռք է բերում աշխարհաքաղաքական նոր միավորի նշանակություն, դիտարկվելով որպես ավելի մեծ եվրասիական միջանցքների կամ մետաքսի ճանապարհների մաս։ Պուտինի եւ Էրդողանի համար վատ լուրն այն է, որ Բայդենի հաղթանակից հետո Մեղրու միջանցքը բացվելու է ոչ թե հորիզոնական, այլ ուղղահայաց, այսինքն Իրան, Հայաստան, Վրաստան գծով, որին միանալու են այլ երկրներ։ Այսօրվա ԱՄՆ-ն երբեք թույլ չի տա, որ Մեղրու դռան բանալին լինի ռուսների ձեռքին։ Դա կնշանակի ռուսներին տալ տարածաշրջանի ամենակարևոր կապող օղակի մենաշնորհը, որը այնտեղից պարզապես դուրս կմղի ԱՄՆ-ին։ Էրդողանիզմը եւ պուտինիզմը նահանջելու եւ գնալով մարելու են, ինչքան էլ որ այս երկու բռնապետները հակառակ ցանկանան եւ իրականությունից կտրված պլաններ մոգոնեն։ Այսքանից հետո ինքներդ դատեք, թե արդյոք պետք է ԱՄՆ-ին այս տարածաշրջանում նոր դաշնակից իդեմս Հայաստանի։ Ուստի հարկավոր է Հայաստանի ցեղվող հստակ ազդակներ, որ Հայաստանը պատրաստ է եւ ունի ներուժ ստանձնելու իր նոր առաքելությունը այս տարածաշրջանում։ Վրաստանը շատ լավ օրինակ էր, թե ինչպես պատերազմում պարտված երկիրը կարողացավ իր ճիշտ արտաքին քաղաքականության շնորհիվ ոտքի բարձրանալ եւ ամրապնդել իր ինքնիշխանությունը, թվում էր թե անհույս վիճակում։ Հարգելի հայրենակիցներ, որոնք են Լենին-Քեմալ պայմանագրի կարևորագույն 100-ամյա դասերը։ Ինչպես տեսանք, ներկայումս Հայաստանի շուրջ ստեղծված կացությունը իր ողջ ողբերգական ներկայով հանդերձ ունի նախորդ դարասկզբից էապես տարբեր աշխարհաքաղաքական նպաստավոր համատեքստ եւ կտրուկ փոփոխվելու օբյեկտիվ նախապայմաններ։ Սակայն ամենամեծ դասը, որը մենք պետք է սերտենք անցյալ դարասկզբից, այն է, որ անգամ ամենաողբերգական պարտության ժամանակ մեր ժողովրդի դիմադրական շարժումը ոչ միայն չմարեց, այլ շնորհիվ հենց այս պայմանագրի կնքման օրերին ծավալված շուրջ 6-ամսյա դիմադրական Նժդեհյան շարժման Լեռնահայաստանում եւ Երևանում բռնկված Փետրվարյան ապստամբության խորհրդային Հայաստանը ի վերջո ամրագրեց Սյունիքը եւ ստացավ մի կարգավիճակ,
որը նրան թույլ տվեց 70 տարի տարբերվել ամեն տեսակ ինքնավար չեչնիաներից եւ առավել անցնցում ստանալ անկախություն, դառնալով կրկին միջազգային իրավունքի սուբյեկտ։ Ուստի այսօր Հայաստանի Հանրապետության վերակերտման հրամայականը ներառյալ Արցախի հիմնահարցի լուծման մոտակա խնդիրները պետք է դրվեն հայկական հարցի լուծման համատեքստում։ Ըստ այդմ նոյեմբեր 7-9-ի եռակողմ հայտարարությունը պետք է դիտարկվի ընդամենը որպես հրադադարի հաստատման եւ հումանիտար հարցերի լուծման փաստաթուղթ։ Պետք է տեղի ունենա գերիների վերադարձ, իսկ Սյունիքի եւ Հայաստանի Հանրապետության այլ տարածքների նկատմամբ այդ հայտարարության հիման վրա իրականացվող գործընթացները պետք է սառեցվեն, պետք է տեղի ունենա վերադարձ Մինսկի խմբի ձևաչափ, ուր քննարկվելու են Արցախի կարգավիճակի հարցը եւ միջազգային խաղապահների տեղակայման խնդիրը։ Հարգելի հայրենակիցներ, մեր ազգային պետական նավը հայտնվել է Փոթորկահույս ծովում։ Սա վտանգավոր պատկեր է, որը կարող է կաթվածահար անել ողջ ժողովրդին։ Եթե նավի վրա չհայտնվեն մարդիկ, ովքեր գիտեն, թե որն է մեր շահերի նավահանգիստը, եւ որոնք չվախենալով փոթորկի վտանգներից, քանի որ արդեն իսկ փոթորկի մեջ ենք, ուժ գտնեն ժողովելու մեր ազգին։ Լենին-Քեմալ պայմանագրի նկատմամբ Հայաստանի Հանրապետության պետական մարմինների եւ քաղաքական կուսակցությունների այսօրվա դիրքորոշումը այն լակմուսի թուղթն է, որով որոշվում է նրանց որպես ինքնիշխանության կրողի աստիճանը։ Կաթվածահար վիճակում Հայաստանում պետք է ինքնիշխանության ձայն, այլ ընտրանքը անապագան ներկաներն են եւ մերժված նախկինները։ Մենք կամ կվերածվենք նոր Թուրանի ներսում հնդկացիական ռեզերվացիայի, կամ մեր մեջ կգտնենք դիմադրելու այն ներուժը, որը կավետի Հայաստանը վերստեղծող նոր քաղաքական բևեռի ծնունդը։ Պարտության ցավն ու հիասթափությունը ցասման վերածելով մեր պետությունը պետք է ազատագրվի եւ լցվի նոր բովանդակությամբ։ Մեր պետական դրոշը պետք է վերադարձնի իր ինքնիշխան գույները։ Ինչպես կասեց Շիրազը, քեզ մասիսն եմ կտակում, որ դու պահես Հավիտյան, որպես լեզուն մեր հայոց, որպես սյունը քո հոր տան։ Բաժանորդագրվեք Սասնա Ծռեր համահայկական շարժման YouTube-յան ալիքին։